Կենսաթոշակների և նպաստների բարձրացում 2020 թվականին տեղի է ունեցել կենսաթոշակների համատարած բարձրացում։ Կենսաթոշակի միջին չափը բարձրացել է ավելի քան 7%։ Մինչև այդ բարձրացումը 5 տարի շարունակ կենսաթոշակները չէին բարձրացվել։ Բարեփոխման արդյունքում 2020 թվականից 2018 թվականի համեմատ կենսաթոշակները բարձր են մոտ 9%, իսկ 2008 թվականի համեմատ ավելի քան 2 անգամ։ 2019-ին սահմանվել է նվազագույն կենսաթոշակ հասկացությունը և որպես դրաշեմ հաստատվել է 25,500 դրամը։ Միաժամանակ դրան հավասարեցվել են հաշմանդամության, ծերության և կերակրող կորցնելու դեպքերում տրվող նպաստների չափերը։ 2020 թվականի հունվարի 1-ից բարձրացվել է նաև նվազագույն կենսաթոշակի, մի շարք այլ կենսաթոշակների և նպաստների դրույքաչափերը։ Արդյունքում բարձրացել են մոտ 34,000 զին կենսաթոշակառուների, 470,000 աշխատանքային կենսաթոշակառուների կենսաթոշակների չափերը, մոտ 71,000 նպաստառուների նպաստների չափերը։ Ոլորտի բարեփոխումների արդյունքում Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականին կենսաթոշակառուներին նշանակված կենսաթոշակի միջին չափը կազմել է 43,590 դրամ։